Քաղաքացիական պայմանագրի սահմանային վարչության մեծարգո նախագահ, Քաղաքացիական պայմանագրի սահմանային վարչության հարգելի անդամներ, իմ քայլը խմբակցության մեծարգո պատգամավորներ, պետական այրեր, հարգելի հյուրեր, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ։ Ի վերջո, կարծում եմ արդեն եկել է պահը արձանագրելու, թե ինչ է մեզ հարկավոր Հայաստանի Հանրապետությունը հզոր, կենսունակ, ինքնիշխան, լիարժեք և անշրջելիորեն պետություն դարձնելու համար։ Դրա համար մեզ հարկավոր են ինստիտուտներ, որովհետև ժամանակակից բոլոր տեսությունները և բոլոր պրակտիկաները ապացուցել են, որ հնարավոր չէ ունենալ հզոր, կայացած, մրցունակ, ժողովրդավարական պետություն առանց ինստիտուտների։ Եվ մեր այս ճանապարհը, որը մենք անցնում ենք, իրականում ինստիտուտների կայացման ճանապարհ է։ 2018 թվականի մայիսին Հայաստանում արձանագրվեց ինստիտուտներից կարևորագույնի հաղթանակը, քաղաքացու հաղթանակը, որովհետև քաղաքացին այն ամենակարևոր և առանցքային ինստիտուտն է, որի վրա հենվում է ցանկացած պետություն։ Չի կարող լինել պետություն առանց քաղաքացու, և 2018 թվականը ի ցույց դրեց, որ Հայաստանի Հանրապետությունը պիտի լինի և պիտի հաղթի, որովհետև Հայաստանի Հանրապետությունում հազարավոր մարդկանց զրկանքների, պայքարի գնով կայացել է մի ամենակարևոր ինստիտուտը, քաղաքացու ինստիտուտը։ Եվ հետևաբար հաջորդ փուլում կայացավ Հայաստանում ի վերջո վերահաստատվեց ընտրական ինստիտուտը, որովհետև մենք շատ արագ փակեցինք Հայաստանի Հանրապետությունում ընտրությունների և ընդհանրապես որևէ քվեարկության կեղծիքների ինստիտուտը, և ես համոզված եմ, որ մենք փակեցինք անշրջելիորեն։ Հաջորդ փուլում կայացավ ազգային ժողովը որպես ինստիտուտ, որովհետև Հայաստանի Հանրապետության պատմության մեջ մենք երբեք չենք ունեցել, երբեք ներողություն, մի բացառությամբ 1999 թվականի ընտրությունների բացառությամբ, բայց այնուամենայնիվ ես համարում եմ, որ ազգային ժողովը, այո, դեկտեմբերին կայացած խորհրդանական ընտրությունների արդյունքներով կայացավ որպես ինստիտուտ։ Եվ իմիջիայլոց շատ է քննարկում 2018 թվականից այս կողմ ազգային ժողովը, ինչպիսին է 6-րդ գումարման ազգային ժողովը, և կարծում եմ մի անգամ ասել եմ, էլի ուզում եմ ասել, որ դրա ամենամեծ գնահատականը այն է, ինչ տեղի ունեցավ մեր տարածաշրջանում, երբ որ Ադրբեջանում հստակ արձանագրեցին, որ իրենց խորհրդարանը այլևս մրցունակ չէ Հայաստանի խորհրդարանի նկատմամբ, և հրավիրեցին արտահերթ խորհրդարանական ընտրություններ, հստակ ասելով նպատակ ունեն ավելի երիտասարդ, ավելի մրցունակ ազգային խորհրդարան ունենալու։ Սա ամենակարևոր գնահատականն է։ Հաջորդ ինստիտուտը, որը կայացավ ծագումնաբանության առումով, կառավարությունն է, որովհետև Հայաստանի ժողովուրդը ընտրեց կառավարություն, Հայաստանի ժողովուրդը ընտրեց վարչապետ։ Եվ մենք պետք է արդեն եկել ենք ընդհուպ, հասել ենք այն փուլին, մենք իմիջիայլոց արդեն իսկ հստակ գծագրել ենք դատական համակարգի որպես ինստիտուտի կայացման ճանապարհը, որովհետև ընդունվել է դատաիրավական համակարգի բարեփոխումների ռազմավարություն, որտեղ մանրամասն գծագրված և նկարագրված է, թե ինչպես է կայանալու անկախ դատական համակարգը որպես ինստիտուտ։ Եվ հիմա ահա եկել է հերթը սահմանադրական դատարանը որպես ինստիտուտ կայացնելու։ Իսկ ինչով կայացած չէ այսօր սահմանադրական դատարանը որպես ինստիտուտ։ Երկու շատ կարևոր և առանցքային դրվագով։ Առաջինը, մենք այսօր հենց այս պահին գործող սահմանադրությամբ ունենք սահմանադրական դատարանի շատ կոնկրետ և մանրամասն նկարագրություն, բայց չունենք այդպիսի սահմանադրական դատարան,
Եվ եթե ոչ մի բան չփոխենք, այդպիսի սահմանադրական դատարան չենք ունենալու մինչև 2035 թվականը։ Եվ հաջորդը, Հայաստանի սահմանադրության ոչ փոփոխելի երկրորդ հոդվածը արձանագրում է, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին, ժողովրդի իր իշխանությունը իրականացնում է ազատ ընտրությունների, հանրաքվեների, պետական տեղական ինքնակառավարման եւ պետական մարմինների միջոցով։ Հիմա սա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունում չի կարող լինել իշխանության որևէ օղակ, որը չի ներկայացնում ժողովրդին։ Եվ այսօր հարց, այսօր Հայաստանի Հանրապետության գործող սահմանադրական դատանը ում է ներկայացնում, որտեղից է բխում նրա իշխանությունը, ումից է բխում նրա իշխանությունը։ Մենք կարող ենք բարձրաձայնել տասնյակ հնարավոր վարկածներ, որոնք կարող են լինել ճշմարտացի կամ ոչ այդքան, բայց մենք գիտենք մի բան հստակ։ Հայաստանի Հանրապետությունում այս պահին գործող սահմանադրական դատարանը որևէ կապ չունի Հայաստանի ժողովրդի հետ, որևէ իշխանություն չունի ստացած Հայաստանի ժողովրդից եւ վայելում է Հայաստանի ժողովրդի, հայ ժողովրդի բացարձակ մեծամասնության բացարձակ անվստահությունը։ Եվ սա է այն իրողությունը, որ մենք այսօր պետք է լուծենք, որովհետեւ լուծել այս ինստիտուցիոնալ խնդիրը նշանակում է Հայաստանում զարգացումը դարձնել եւ ժողովրդավարությունը դարձնել անշրջելի։ Որովհետեւ չփոխել այս ինստիտուտը նշանակում է առաջնորդվել այն կարգախոսով, կներեք այդ տղամարդկան շատ հատուկ հակումը, ամեն ինչը համեմատել մեքենաների կամ ամեն ինչ ընկալել մեքենաների լեզվով, դա նույնն է, թե հավատալ այն բանին, որ կարելի է ունենալ ես դասի Մերսեդես եւ նրանով առաջ շարժվել, երբ որ նրա վրա տեղադրված են Մոսկվի 408-ի անվադողեր։ Մենք այսօր պետք է մեր հայրենիքում իրականացնենք այդ ինստիտուցիոնալ բարեփոխումները։ Իսկ ինչ է նշանակում ինստիտուցիոնալ բարեփոխում, ինչ է նշանակում երկրում ունենալ կայացած ինստիտուտներ։ Նշանակում է հետևյալը, որ արդարությունը կախված չլինի 1 մարդու, 3 մարդու կամ 5 մարդու կամ 10 մարդու սուբյեկտիվ ընկալումներից եւ տրամադրություններից։ Մարդու իրավունքների պաշտպանությունը կախված չլինի 1 կամ 5 կամ 10 մարդու սուբյեկտիվ ընկալումներից եւ տրամաբանությունից։ Կոռուպցիա լինել չլինելը կախված չլինի 1 կամ մի քանի մարդու սուբյեկտիվ ընկալումներից։ Օրինականությունը կախված չլինի 1 կամ մի խումբ մարդկանցից։ Սա է ինստիտուցիոնալ կայացումը երկրի։ Եվ ինստիտուտները պետք է լինեն այնպիսին, որ ոչ թե այս ամենը կախված լինի կոնկրետ իշխող քաղաքական խմբի ճաշակից, այլ պիտի լինեն այնպիսի ինստիտուտներ, որոնք թույլ չտան հակա ժողովրդական, հակա պետական ուժերի գործունեությունը որպես իշխանություն եւ թույլ չտան որևէ այդպիսի ուժի հայտնվել իշխանության ղեկին, օրինակ ընտրությունների կեղծիքներով, օրինակ ընտրակաշարքներով, օրինակ ահաբեկելով, օրինակ փողոցներում մարդկանց գնդակահարելով եւ այլն, եւ այդպես շարունակ։ Մենք առաջիկայում շատ ինտենսիվ քարոզարշավ ենք սկսելու եւ մենք բոլորս ինքս էլ անձամբ մասնակցելու եմ քարոզարշավին եւ քարոզչական հանդիպումներ եմ ունենալու նաեւ ես Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքներում։ Եվ սա լինելու է շատ կարեւոր խոսակցություն, եւ այդ խոսակցությունը լինելու է ոչ միայն մեր կողմից առաջարկվող սամադրական փոփոխության տեքստի, այլև կոնտեքստի, ենթատեքստի մասին, եւ լինելու է շատ կարեւոր խոսակցություն, որովհետեւ գիտեք, շատ թեմաներ են կուտակվել, որոնց անպայման մենք պիտի անդրադառնանք։
Սկսած նրանից արդեն մեր իրականության մեջ շատ մոդայիկ թեմա Արցախը հանձնողների եւ չհանձնողների մասին, հայրենիքը սիրողների եւ չսիրողների մասին, թալանածների եւ չթալանածների մասին, թալանածը հետ բերելու անհրաժեշտության եւ միջև այժմ հետ բերած չլինելու պատճառների մասին եւ այլն եւ այսպես շարունակ։ Եվս մի արձանագրում, շատ կարեւոր։ Մենք հույս ունենք, որ հանրաքվեի արդյունքներով այոն կհաղթի։ Մեր դա հույսն է, դա մեր հույսն է, եւ մենք հանուն սրա գործադրելու ենք մեր լավագույն ջանքերը, անելու ենք մեզնից կախված ամեն ինչ։ Բայց ես կարող եմ երաշխավորել, թե ով է լինելու հանրաքվեի արդյունքում արձանագրված կամ չարձանագրված կամ ընդհանրապես ով է լինելու հաղթողի դերում ապրիլի 5-ին կայանալիք հանրաքվեի արդյունքներով։ Ես դա կարող եմ երաշխավորել, մեր քաղաքական թիմը դա կարող է երաշխավորել։ Այդ հանրաքվեում հաղթելու է անկախ արդյունքներից, հաղթելու է Հայաստանի Հանրապետության հպարտ եւ արժանապատիվ քաղաքացի։ Ես սա ինչու եմ ասում, որովհետեւ այսօրվանից կան դեմքեր, մարդիկ, ովքեր ասում են, թե իշխանությունը հանրաքվեին նախապատրաստվում է, չգիտեմ, ցուցակներ եւ այլն եւ այլն։ Եթե ցուցակներ եք ուզում, կարծում եմ առաջիկայում շատ գործերի քննությունների համատեքստում ձեր ցուցակների հայտ կգան, դեռ շատ բաներ կպարզվեն, բայց այս քաղաքական թիմը կկտրի սեփական ձեռքերը, բայց մի քվեաթերթիկի ընդրակեղծիկ թույլ չի տա, մի քվեաթերթիկի։ Ես անձամբ կկտրեմ իմ երկու ձեռքերը, բայց մի քվեաթերթիկի կեղծիկ թույլ չեմ տա, որովհետև հակառակ դեպքում դա կնշանակի ջնջել մեր ապրած ամբողջ կյանքը այն բոլոր արժեքները, որի վրա մենք կանգնած ենք։ Եվ ուրեմն գեցե ազատությունը, գեցե Հայաստանի Հանրապետությունը, գեցենք մենք եւ մեր երեխաները, որ ապրում ենք եւ ապրելու ենք ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Շնորհակալ եմ։